Հարգելի գործընկերներ, քանի որ մի շարք հարցեր հնչեցին, մի քանի պարզաբանումներ կուզենայի դրանց հետ կապված նաև ներկայացնել։ Լսեք, իրականում խնդիրը ինչպիսին է։ Մենք Հայաստանի Հանրապետությունում այսօր կա մոտ 600 000 գլուխ խոշոր եղջերավոր կենդանի, որոնցից միայն 3000-ն է, որ տոհմային կենդանիներ են։ Այսինքն, այս թիվը կազմում է ընդհանուր անասնագլխաքանակի 0.5%-ը։ Եվ երբ որ մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետությունում անասնապահության և ընդհանրապես գյուղատնտեսության անարդյունավետության մասին կամ ցածր արդյունավետության մասին և այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունում գյուղատնտեսության մեջ զբաղված մարդիկ միջինում այլ զբաղված մարդկանց համար 3 անգամ ավելի քիչ հնա են գեներացնում, հենց նաև այս պատճառներով է։ Այս օրենքի նախագիծը ըստ էության մի շատ կարևոր խնդիր է լուծում, հավասարության նշան է դնում ներմուծման և տեղական սպառման միջև, որովհետև մինչ այսօր մենք այս արտոնությունը տվել ենք մոտավորապես 3 միլիարդ դրամի չափով արտոնությունը տվել ենք և մոտ 2500-ից 3000 գլուխ երինջներ Հայաստանում այսպես թե այնպես այդ մասով ներմուծվել են։ Հիմա սակայն արդեն այդ ներմուծված ուրեմն անաստագլխականակը ինքը նաև որոշակիորեն նոր գլխականակ է ստեղծում և հետևաբար դրա իրացման ուրեմն իրացումը որպեսի հավասար, որպեսի դրա իրացումը և ներմուծողների միջև հավասարության նշան դնենք, այս օրենքի նախագիծը հենց դրա համար է։ Կարծում եմ ողջունելի է պարոն Կարապետյանի ուրեմն նախաձեռնությունը և պետք է անպայման կողմ քվեարկել և հուսով եմ առաջիկա տարիներին և ներմուծման ոլորտում և տեղական ուրեմն բուծման ոլորտում զգալի առաջընթաց կարձագանք ենք և գոնե չենք ունենա 0.5, այլ կխոսենք 5-6 կամ 10% մասին։ Շնորհակալություն։